Օպերայի բակում բացվում է Կարմիր գորգը, նվագախմբի տղաները վերջին փորձն են անում։ Նույն ժամանակ իտալական եւ գերմանական կինոյի լեգենդները զգեստափոխվում են։ Ոսկե ծիրանի պատվավոր հյուրերը Օռնելա Մուտին եւ Նաստասիա Կինսկին Երևանյան կինոշապատը սկսեցին թաց։ Վարդավառի մասնակից էին։ Գիտեմ ինչու մեր բախտը չի բերում միշտ։ Մեր բացման օրերը համընկնում է վարդավառի հետ եւ ասում եմ բոլոր հյուրերը ջրվեցին։ Գեստափոխված ու տոնական համդերձով Կարմիր գորգին Նաստասիա Կինսկին է Հոլիվուդի լեգենդը բացահայտում է հայկական մշակույթը, նաև ջրվելու խորհուրդը։ I love that. Սիրեցի այն, աստված իմ, շատ գեղեցիկ էր, շատ եմ թրջվել։ Ստորագրություններ, համբյուրներ բաժանելով ու լուսանկարվելով, միշտ երիտասարդ եւ չծերացող գեղեցկության խորհրդանիշ Օռնելա Մուտին Կարմիր գորգին ջերմություն է ճառագում։ Չելենտանոյի խաղընկերուհին ջրվելու մասին մեկնաբանություն չարեց, ժպտաց ու լռեց։ Տեսախցիկների հետ հմտորեն աշխատելով միջազգային կինոփառատոնի Կարմիր գորգով են անցնում ոչ պակաս հայտնիները, կինոգործիչներ, արվեստագետներ, լեգենդար ռեժիսոր Արտավազդ Փելեշյանը տպավորություններում հակիրճ է։ Շատ լավ։ Փառատոնի հանդիսավոր բացումը 1 րոպե լռությամբ հարգանքի տուրք Օմար Շարիֆի հիշատակին։ Սրանք բացառիկ դրվագներ են ցեղասպանության մասին առաջին համար հոլիվուդյան ֆիլմից։ Արշա Լուիս Մարտիկանյանի կյանքի պատմությունը ներկայացնող 84 րոպեանոց համար ֆիլմից պահպանվել է ընդամենը 19 րոպեն։ Արշա Լուիսի կյանքի պատմությունը ցնցել էր աշխարհը։ Ցեղասպանության թանգարանի տնօրենի ձեռքին 1918-ին լույս տեսած «Հոշոտված Հայաստան» գիրքն է, դրա հիման վրա էլ նկարահանվել է ֆիլմը։ Գլխավոր դերակատարը նույն ինքը, 17-ամյա Արշա Լուիսը մարմնավորեց իր իսկ կերպարը։ Տղամարդկանց ուղեկցությամբ Ոսկե Ծիրանի հատուկ հյուրերը բեմ են բարձրանում Փարաջանովյան թալեր մրցանակը ստանալու համար։ Փարաջանովը դրանք պատրաստել է բանտում եղած ժամանակ։ Միշտ հիացել եմ Կինսկիով, հպարտ եմ, որ այստեղ եմ, սքանչելի փառատոն է, հույս ունեմ այն ավելի կընդլայնվի։ Փառատոնին մասնակցելը քնքուշ երազ է, հրաշալի էր հանդիպել Օռնելային և ձեզ հետ լինել այսօրը։ Ոսկե Ծիրան միջազգային փառատոնին ուղերձ է հղել նախագահը Սերժ Սարգսյանը, կարևորել է, որ երևանցիների համար այն դառնում է կինոաշխարհի նոր բացահայտումների հարթակ, նոր կամուրջներ է կապում տարբեր մշակույթների միջև, խրախուսելով քաղաքակրթությունների երկխոսությունը։ Ոսկե Ծիրանը դարձել է մեր տարածաշրջանի առաջնային կինոփառատոնը։ Հենց այս փառատոնի շնորհիվ համաշխարհային կինոարվեստի բազմաթիվ նշանավոր ներկայացուցիչներ նորովի են բացահայտում Հայաստանը։ Ընթարցակվում են մեր բարեկամների շարքերն ու աշխարհագրությունը, որը մեծ ուրախություն է պարգևում։ Կարևոր է նաև այն, որ փառատոնի շնորհիվ նոր զարկ է տրվում մեր ազգային կինոմշակույթին։ Արդեն 10 տարի Երևանյան ամենամեծ մշակութային տոնի կողքին է գլխավոր հովանավոր Վիվասելը։ Այս տարի ընկերության համար հոբելյանական է, դրացավ նաև Վիվասելի 10 տարին։ Ամեն տարի այցելողները արդասահմանից ավելանում են, ու դա վկայում է, որ այս ծրագիրը բավական հաջողության հասել է, ու մաղթում ենք, որ շարունակի այսպես իր ճանապարհը և հասնի ավելի բարձր ու շատ ավելի հաջողություններ։ Կինոշապատի 7 օրերի ընթացքում բոլոր կինոմանների համար իսկական հրավառություն կլինի։ Ոսկե Ծիրանը այս տարի ստացել է ավելի քան 1600 հայ 105 երկրներից։ Ընդհանուր առմամբ կցուցադրվի մոտ 200 ֆիլմ, որոնք բաշխվել են 4 մրցութային ու արտամրցութային ծրագրերում։ Հայկ Հյասատրյան, Գառնիկ Մելքոնյան, ժամը լրատվական։